Ավելի քան համոզիչ են։ Հարցի քննարկումն ավարտվեց։ Քննարկում են կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը հիմնական զեկուցող պետական եկամուտների կոմիտեի նախագահի տեղակալ Արթուր Մանուկյան, համեցեք։ Շնորհակալություն ազգային ժողովի նախագահի մեծագահ փոխոսնակ, հարգելի պատգամավորներ, ձեր քննարկման ներկայացում Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում նախաձեռնված փոփոխությունների նախագիծը նախաօրենքի նախագծի ընդունման հիմնական նպատակն է։ Երկու հարց եմ լուծում այս նախագծով։ Առաջինը՝ ռիզային հարկով հարկման ենթակա ապրանքների նավթամթերքների խմբի համար հստակեցնում ենք դրանց ուրեմն օրենքով սահմանված դրույքաչափերի կիրառման առումով անվանումները իրենց կոդերի հետ, այսօր իհարկե սահմանված են այդ անվանումները, ուղղակի իրենք ավելի ընդհանրական են և մենք մասնավորեցնում ենք, այսինքն համապատասխանեցնում ենք ԱՏԳ դասակարգման կանոնների համար հիմք հանդիսացած նկարագրությունների հետ, օրինակ բենզին, դիզվերալիկ և քսայուղի առումով օգտագործում ենք ծանր, թեթև և միջին թորվածների արտահայտությունը, որի պարագայում այն նույն կոդերով, որ ԱՏԳ կոդերով, որով սահմանված են ակցիզային հարկի դրույքաչափերը, կվերանան որևէ երկրի մասին տարանթերցումները ակցիզային հարկով հարկման ապրանք համարվելու կամ չհամարվելու հետ։ Երկրորդ փոփոխությունը, որ առաջարկում ենք, դա առաջարկում ենք ակցիզային հարկով հարկման ենթակա ապրանք համարել նաև նյութերը և հավելնյութերը, որոնք դասում են ԱՏԳ 3811 ծածկագրին, դրանք հավելանյութեր են, որոնք իրենք կամ որոշակի վերափոխման արդյունքում կարող են օգտագործել և օգտագործվում որպես բենզին։ Իհարկե դա այնից ներկայացնում է շարժված որակի բենզին, ուղղակի այս կոդի, այս տեսակի ապրանքատեսակի համար ակցիզային հարկ սահմանված չէ և առաջարկում ենք սահմանել ակցիզային հարկ, որպեսզի պահպանվի ապրանքի նպատակային նշանակության առումով ակցիզային հարկի սահմանման կարգավորումը։ Եվ երկրորդը, մենք ունենք նաև որոշակի հիդրավլիկ, արգելակման և այլ հեղոքներ, որոնք ըստ էության օգտագործվում են նաև որպես քսայուղ։ Մենք ունենք քսայուղերի համար սահմանված ակցիզային հարկի դրույքաչափեր, սակայն այս ապրանքատեսակները չեն համարվում ակցիզային, այսօր չեն համարվում ակցիզային հարկով հարկման ենթակա ապրանքներ, առաջարկում ենք սրանք ևս ներառել այդ ցանկում։ Բենզինի ուրեմն նյութերի և հավելնյութերի համար առաջարկում ենք սահմանել այն դրույքաչափերը, որոնք այսօր սահմանված են բենզինի համար, իսկ արգելակման, հիդրավլիկ և այլ հեղոկների համար, որոնք որպես քսայուղ կարող են օգտագործվել, առաջարկում ենք սահմանել այն դրույքաչափերը, որոնք սահմանված են քսայուղերի համար։ Վերջին դեպքում 1 կիլոգրամ համար 550 դրամ, իսկ առաջին դեպքում 43600 դրամ, ուրեմն յուրաքանչյուր տոննայի համար։ Եվ պահպանել նաև բենզինի համար ակցիզային հարկի սահմանման հաշվարկման այսօրվա կանոնը, այնտեղ կա ուրեմն հաշվարկային 135000-ի չափի պահպանման կանոն։ Առաջարկում ենք, որ օրենքը ուժի մեջ մտնի հրապարակման հաջորդող 7-րդ ամսվա 1-ից, քանի որ նոր հարկման օբյեկտներ ենք սահմանում այս օրենքով։ Դերևս այս կանը շնորհակալություն, նախագիծը քննարկվել է գլխադասային հանձնաժողովում, ստացել է դրական եզրակացություն, դերևս այս կանը շնորհակալություն։ Շնորհակալություն հարցերի համար հերթագրում։ Հարցեր չկան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Հարակից զեկուցման համար ամբիոնի մոտ եմ հրավիրում տնտեսական հարցերի հանձնաժողովի անդամ Հովիկ Աղազարյանին։ Ազգային ժողովի հարգարժան փոխոսնակ, հարգելի գործընկերներ, առաջին ընթերցման ռեժիմով քննարկում ենք Հայաստանի Հանրապետության օրենքը, հարկային օրենսգրքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին, օրենքի նպատակի հետապնդում կարգավորել նավթամթերքների շուկայում ներկա իրավիճակը և բարելավել ծառայությունների մակարդակը։ Օրենքի նախագիծը քննարկվել է տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովում և տրվել է դրական եզրակացություն, կոչմանում պատեհ պահի կողմ քվեարկել։ Շնորհակալություն։ Հարցերի համար հերթագրում։ Հարցեր չկան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Մտքերի փոխանակության համար հերթագրում։
Բապկեն Թունյան Շնորհակալություն, այս նախագծի հետ կապված էլ մի բան եմ ուզում ասել, առաջին հայացքից կարող է թվա, որ սա ակցիզային հարկերը բարձրացնելու մասին նախագիծ է, և մեր ընդդիմադիր գործընկերները կարող էին հերթական անգամ խոսել, որ հարկեր են բարձրացվում, բայց նախագծի իրական նպատակը իմ համար օրինակ իմ ընկալմամբ առաջին հերթին դա սպառողի իրավունքների պաշտպանությունն է։ Չնայած պարոն Մանուկյանը իր խոսքում նշեց, բայց ավելի պարզ եթե ասեմ, ինչ է տեղի ունենում, մեր մոտ ցավոք սրտի շատ տնտես սպառողներ վերում են ինչ-որ նյութեր, որոնք ակցիզային հարկ գրեթե չունեն կամ սիմվոլիկ ակցիզային հարկ կա, ձևակերպում են որպես հավելյանյութ, հետո դա բերում են ու որպես բենզին վաճառում են մեր վարորդներին։ Իհարկե այստեղ շուկայի վերահսկողության տեսչական մարմինը որոշակի աշխատանքներ անում է, բայց մոտիվը, այսինքն այն պատճառը հիմնական, որի արդյունքում հնարավորություն է ստեղծում այդպիսի բան անել, մնում է հիմա այս փոփոխությամբ։ Մենք այնպես ենք անում, որ այդ հավելյանյութեր ներկրելու ակցիզային հարկը հավասարվում է վառելիքի ակցիզային հարկին, այսինքն այդ ռիսկը, որ մարդիկ կբերեն էժան անորակ մի բան, կվաճառեն բենզինի անվտանգ ու մարդկանց մեքենաները շարքից դուրս կանեն, այդ ռիսկը փորձում ենք հենց արմատից վերացնել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Պարոն Աղազարյան, եզրափակիչ ելույթ չեք ունենա, պարոն Մանուկյան, հարցի քննարկումն ավարտվեց։ Հարգելի գործընկերներ, մեզ մնաց քննարկել 4 նախագիծ, 4-ն էլ երկրորդ ընթերցմամբ, և հետևաբար բոլոր գործընկերներին, ովքեր աշխատասենյակներում են, հրավիրում եմ դահլիճ, որովհետև շուտով քվեարկելու ենք։ Քննարկում ենք Կառավարության կոմիտեի ներկայացված վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքում լրացումներ և փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Հիմնական զեկուցող Պետական Եկամուտների կոմիտեի նախագահի տեղակալ Արթուր Մանուկյան։ Շնորհակալություն, ազգային ժողովի մեծագույն փոխնախագահ, հարգելի պատգամավորներ, երկրորդ ընթերցման համար ձեր քննարկումը ներկայացնում վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքում լրացումներ փոփոխություններ կատարելու նախագիծը, կարճ հիշեցնեմ, թե ինչի մասին էր նախագիծը։ Մենք ունենք երկակի նշանակության ապրանքների արտահանման, տարածքով դրանց տարածքի փոխադրման, ինչպես նաև երկակի նշանակության տեղեկատվական և մտավոր գործընթացության արդյունքի փոխհասման նկատամփոփոխության մասին օրենքով սահմանված, ուրեմն ապրանքատեսակների ցանկ, զգայուն ապրանքատեսակների ցանկ, որոնք որոշակի վերափոխման արդյունքում կարող են հանդիսանալ օրենքի իմաստով հսկող ապրանքներ։ Այդ զգայուն ապրանքների արտահանման նկատմամբ հսկողության իրականացման առումով, քանի որ օդային տրանսպորտի միջոցով հսկող վարչարարությունը իրականացնելու համար և նաև պատասխանություն սահմանված չէր վարչարարությունը իրականացնելու դեպքում, մեր վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի օրենսգրքում առաջարկել ենք սահմանել վարչական պատասխանատվություն այդ ցանկում ներառված զգայուն ապրանքները առանց այդ ապրանքների արտահանման համար համապատասխան թույլտվության արտահանում իրականացնելու կամ արտահանման ուղղված գործողություն իրականացնելու համար տուգանքի նշանակում արժեքի 50%-ի չափով, բայց ոչ պակաս նվազագույն աշտավարձի 500-ապատիկը, ինչպես նաև սահմանել, որ դրանք կքնվեն ինչպես մաքսային, այնպես էլ հարկային մարմինների կողմից։ Առաջինից երկրորդ ընթերցում կատարվել են փոփոխություններ հիմնականում տեխնիկական, քանի որ նույն օրենսգրքում մենք միջև այդ ընդունել ենք և մեկ փոփոխություն հոդվացի համար ենք փոխել, որպեսզի հաջորդի մեր նախորդի ընդունած փոփոխությանը, և հստակեցրել ենք, որ հարկային և մաքսային մարմինների իրավախախտման արտադրման պահին իրավախախտման գործի կամ անմիջական օբյեկտ հասցեող առարկայի առկայության դեպքում դասնման գործողություններ կիրականացվեն յուրաքանչյուր մարմնի կողմից իր իրավասությունների շրջանակներում։ Դերևս այսքանը քննարկվել է նախագիծը գլխատեսային հանձնաժողովում, ստացել է դրական եզրակացություն։ Խնդրում եմ կոմպյակել նախագծին։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Հարակի ձեկուցման համար ամբյոնի մոտ եմ հրավիրում տնտեսական հարցերի հանձնաժողովի անդամ Կարեն Համբարձումյանին։ Շնորհակալություն, հարգելի փոխոսնակ, հարգելի գործընկերներ, հարցը քննարկվել է տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովում, տրվել է դրական եզրակացություն, պատգամավորների կողմից առաջինից երկրորդ ընթերցման ընթացքում առաջարկություններ չեն եղել, ուստի կխնդրեմ
Շնորհակալություն, կարող եք զբաղեցնել ձեր տեղը մտքերի փոխանակության համար հերթագրում։ Հարգելի գործընկերներ, զբաղեցրեք ձեր տեղերը։ Հերթագրված պատգամավորներ չկան։ Պարոն Համբարձումյան, պարոն Մանուկյան, եզրափակիչ ելույթ չեք ուզում ունենալ։ Հարցի քննարկումն ավարտվեց։ Քննարկում ենք կառավարության